ԱՄՆ-ի կոնգրեսը այս շաբաթ կարող է ընդունել մի օրենք, որը կարող է 30 օրով կասեցնել Իրանի նկատմամբ ամերիկյան պատժամիջոցները մեղմելու մասին որոշումը։ Օրենքի նախագծին մեծապես կողմ է Սենատի մեծամասնության ղեկավար Միչ Մաքքոնելը։ Նրա խոսքերով այդ պատժամիջոցների շնորհիվ էր, որ ԱՄՆ-ն կարողացավ Իրանին վերել բանակցությունների սեղանի շուրջ։ Այդ պատճառով է, որ առանց Ամերիկայի ժողովրդի ու նրա կողմից ընտրված կոնգրեսի ամանության մենք չպետք է հրաժարվենք այդ լծակից։ Հանրապետական կուսակցության որոշ կոնգրեսականներ ավելին են պահանջում են օրինակ, որ Իրանի նկատմամբ միջուկային հարցերում ճնշումներ բանեցնելուց զատ Թեհրանը պարտադրված լինի ճանաչել Իսրայելի գոյության իրավունքը։ Սենատոր Թոմ Քոթենը կոչի անում բոլոր կոնգրեսականներին անպայման քվեարկել։ Եթե չեք քվեարկելու, ուրեմն դուք Սենատ չպիտի գայիք։ Չէ՞ որ գործ ունեք Իրանի միջուկային զենքի կարողությունների հետ, իսկ դա ամենամեծ սպառնալիքն է ազգային մեր անվտանգությանը։ Ինչ վերաբերում է օրենքի նախագծի հեղինակներ, հանրապետական Բոբ Քորքրին և դեմոկրատ Բեն Քարդինին, պետք է ասել, որ նրանք զսպվածության կողմնակից են։ Սա չափազանց կարևոր հարց է մեզ համար, և մենք այստեղ պիտի կայացնենք Ամերիկայի ժողովրդի պահանջից բխող որոշում, ասում է սենատոր Բեն Քարդինը։ Սենատոր Քոթոնին անցած 5-7 օրը հաջողվել էր Սենատում պաշտպանել իր առաջարկած նախագիծը, թույլ չտալով, որ Բարակ Օբաման թույլատրի Իրանի նկատմամբ պատժամիջոցները, քանի դեռ Իրանը չի կատարել իր առջև դրված մի շարք պահանջներ։ Սակայն եթե կոնգրեսականները նույնիսկ չհաստատեն Իրանի հետ գործարքը, Օբաման կունենա այդ որոշումը վետոյի ենթարկելու հնարավորություն, և նրա այս քաղաքականության դեմ հանդես եկող կոնգրեսականները չեն ունենա այնքան քվե, որը թույլ տար չեղյալ հայտարարել նախագահական վետոն։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։